Բոլորի ճանապարհը բացեք, մենք էլ շարժվենք։ Եվ էլ ճանապարհը բացեք։ Բոլորի ճանապարհը բացեք։ Ոստիկանության մեքենաները հանում են։ Նորից մեկ անգամ կրկնում եմ։ Նորից մեկ անգամ կրկնում եմ։ Ես համանդրական մերիտալով ակցիա կարող եք ակցիա, ակցիայի մասնակիցներին չեք ուղարկելու քաղաքի կենտրոնական հատված միայն իպարս պաշար։ Որպեսզի չխոչընդոտի երթևեկության մյուս մասնակիցները։ Մենք չենք խոչընդոտում։ Ձեր մեքենայի մասնակիցները ինքը ձեր ղեկավարները երթևեկում են, սահմանում են, սահմանում են։ Սադրուչը սադրում է։ Սադրում եք դուք։ Ես դուք, շատ լավ ուղի։ Պարզ է։ Ես հստակ բացատրեմ։ Ես ինքը դուք ուղի։ Խնդիր չկա, պատտվեք դեպի կինո հայրենիքի ուղղությամբ գնացեք, վերջ։ Մեր նպատակը դեպի կենտրոնական տողոսներն են, քանի անգամ կարելի ասել։ Դա մեր համանդրական իրավունքն է։ Նույնպես չհնազանդվել է մեր համանդրական իրավունքության մյուս մասնակիցներին, հետևաբար չեն ծուրաբերու քաղաքի հետ։ Օրինակ մենակ մենք չպետք է պաշտպանենք։ Մեքենան հետ հիմա դուրս չբերվեց, ստիպված են լինելու քարշակ մեքենայով, մեքենան դուրս բերել է ստիպված։ Դա երկու դետալի երկու քաշ է, եթե ոչ սադրելու համար։ Ինչ եք այս քեշտը դեք դինես գործի մեջ։ Ասեք